Բարև ձեզ հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2021 թվականի ապրիլի 8-ի հերթական նիստի աշխատանքները, նախ օրակարգը պիտի հաստատենք, օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության օրակարգը, ովքեր են կողմ, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, համեցեք Տիկին Ավանես։ Շնորհակալություն մեծարգո պարոն վարչապետ, խնդրում ենք 28-րդ հարցը տեխնիկական շտման ներկայացնենք ստորագրության։ Առաջարկներ, ըստ այդմ չզեկուցվող հարցերի փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 53 Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին, օրենքում վերաբաշխում կատարելու մասին հարցը զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Ժաննա Անդրեասյան, խնդրեմ Տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում գիտական և գիտատեխնիկական գործունեության ծրագրերի միջոցառումների իրականացման համար հատկացված ֆինանսական միջոցները 2 միլիարդ 784 միլիոն դրամի չափով ավելացնելու նախագիծը, որի համար հիմք է ծառայել գիտության ոլորտի զարգացման հեռանկարների մասին շարունակական խորհրդակցությունները, որոնք կայացել են վարչապետի մոտ և դրա շրջանակներում տրված հանձնարարականները։ Ըստ այդմ ավելացվող միջոցները ուղղվելու են երկու հիմնական ոլորտներին, ենթակառուցվածքի արդիականացման ծրագրերին, որին հատկացվելու է 1 միլիարդ 31 միլիոն դրամի չափով գումար, և սա ուղղվելու է ավելի բարձր արդյունավետություն ունեցող գիտական կազմակերպությունների համար գիտական ժամանակակից և կարևորագույն նշանակություն ունեցող սարքավորումների ձեռքբերմանը, ինչպես նաև այդ սարքավորումների վրա հետազոտական աշխատանք իրականացնող անձնակազմի վերապատրաստմանը։ Շատ կարևոր է, որ այս միջոցով կկարողանանք ապահովել փորձարարական գիտությունների բնագավառում հետազոտությունների լիարժեք հենքը, և սա կբերի հետազոտությունների որակի բարձրացմանը և հնարավորություն կստեղծի որակյալ կիրառական հետազոտություններ իրականացնելու, ինչը շատ կարևոր է նաև տնտեսության զարգացման համար։ Ծախսարդյունավետության տեսանկյունից էական է, որ ծրագրի կարևոր նախապայմաններից է տարբեր շահագիր կազմակերպությունների կոնսորցիումների ձևավորումը, որպեսզի սարքերը օգտագործվեն համատեղ, ինչպես նաև ուսումնական պրոցեսում սարքի հետ աշխատանքի ներառումը ըստ հնարավորության։ Այս ուղղությամբ ծախսերը ներառում են նաև 114 միլիոն 400 հազար դրամի չափով Գիտությունների ազգային ակադեմիայի համակարգի սարքավորումների վերազինման ծրագրին ուղղված միջոցները, որը մասնավորապես հատկացվելու է սուպեր համակարգչի տեղափոխման և տեղադրման աշխատանքների համար, ինչպես նաև համակարգը նոր սարքավորումներով համալրելու և եղած սարքավորումները սպասարկելու նպատակով այս համակարգիչը կարևոր է ուրեմն մեծածավալ տվյալների վերլուծության համար և մեծապես կօգնի գիտական հետազոտությունների իրականացման որակի բարձրացմանը։ Երկրորդ ուղղությունը, որին ուղղվելու են ծախսերը, թեմատիկ գիտական հետազոտություններն են, որոնք մի քանի նպատակ են հետապնդում, դրան հատկացվելու է 1 միլիարդ 638 միլիոն դրամի չափով գումար, որը մի շարք ուղղություններ ունի։ Առաջինը պայմանագրային թեմատիկ հետազոտություններն են և շուրջ 50-ով նախատեսում ենք avելացնել այս հետազոտությունների ծավալը։ Սա հնարավորություն է տալու, որպեսզի գիտական փորձաքննության արդյունքում բարձր միավոր հավաքած հայտերը, որոնք արտացոլում են ըստ էության այսօր մեր գիտության ոլորտում եղած գաղափարները, կարողանան ֆինանսավորվել, ծրագրերը ունեն 2 տարի ժամկետ և դրամաշնորհների տրամադրումը իրականացվում է գիտական փորձաքննության արդյունքներով և սահմանված են միջազգային բարձր մակարդակի վերջնարդյունքներ։ Երկրորդ ուղղությունը գիտական խմբերի մեկնարկային մրցութային ծրագիրն է, որը շատ կարևոր է բարձր արդյունավետությամբ աշխատող երիտասարդ գիտաշխատողների խթանելու և նրանց աշխատանքը խրախուսելու համար։ 8 լրացուցիչ ծրագիր ենք
նախատեսում մինչև 3 տարի ժամկետով։ Գիտեք, որ գիտաշխատողների շրջանում շուրջ 40%-ը 60 եւ ավելի բարձր տարիք ունեն եւ սերնդափոխության հարցը առաջնահերթ խնդիր ունի։ Խումբը պետք է ունենա արտերկրի հեղինակավոր գիտնական հանդիսացող խորհրդատու, իրականացնի հավակնոտ թեմայով հետազոտական ծրագիր եւ տպագրի որակյալ գիտական աշխատանքներ միջազգային գիտատեղեկատվական շտեմարաններում։ Հաջորդ ուղղությունը առաջատար գիտաշխատողների աջակցության մրցութային ծրագիրն է, որով նախատեսում ենք 50 դրամաշնոր մինչև 5 տարի ժամկետով եւ նպատակն է, որպեսզի այս պահին Հայաստանում գործող միջազգային չափանիշներով առաջատար գիտաշխատողներին հնարավորություն ընձեռենք ձևավորել մինչև 7 հոգանոց հետազոտական խմբեր իրենց ղեկավարությամբ եւ այստեղ էլի կարեւոր է արտերկրի հեղինակավոր գիտնական հանդիսացող գործընկերոջ արկայությունը, հավակնոտ եւ բեկումնային թեմայով հետազոտական ծրագրերի իրականացումը, միջազգային հեղինակավոր ամսագրերում հրապարակումները եւ միջազգային գիտահետազոտական դրամաշնորհների ներգրավումը։ Սա թույլ կտա, որպեսզի մեր առաջատար գիտնականների ներուժը օգտագործենք եւ կարողանանք ավելի նպաստավոր պայմաններ ստեղծենք երիտասարդ գիտնականների աճի համար, ինչպես նաև միջազգային դրամաշնորհներ ներգրավենք։ Առանցքային ուղղություն է երկակի հետազոտությունների մրցութային ծրագրերը, որոնք հանրապետության անվտանգության եւ պաշտպանունակության մակարդակի բարձրացման համար ունեն առանցքային նշանակություն եւ դրանք նախատեսվում է ավելացնել շուրջ 10-ով մինչև 2 տարի ժամկետով իրականացնելու պայմանով։ Դրամաշնորհները տրամադրվելու են ռազմական ուղղվածության հետազոտական թեմաներին, բարձր տեխնոլոգիայի արդյունաբերության նախարարության ռազմաարդյունաբերական կոմիտեի հետ համագործակցությամբ։ Ինչպես նաև տնտեսության զարգացման տեսանկյունից շատ կարևոր ուղղություն է կիրառական արդյունքի ձեռքբերման ուղղված մրցութային ծրագրերի իրականացումը, որը նույնպես նախատեսում ենք ավելացնել շուրջ 10-ով եւ դրամաշնորհները տրամադրելու են տնտեսության կարիքներից բխող կիրառական հետազոտություններով զբաղվող գիտական խմբերին, մասնավոր հատվածից համաֆինանսավորման արկայության պայմանով։ Ծրագիրը իրականացվելու է էկոնոմիկայի նախարարության հետ համագործակցությամբ տարբեր ձևաչափերով։ Առևտրայնացման պոտենցիալ ունեցող ծրագրերին կտրամադրվի եւս 1 տարվա ֆինանսավորում ծրագրի վարկավորման կամ հետագա ֆինանսավորման նախապատրաստելու նպատակով։ Ծրագրերի մանրամասները կհստակեցվեն մրցութային հրավերներով եւ բոլոր ծրագրերի համար նախատեսվելու են միջազգային չափանիշներին համապատասխան վերջնարդյունքներ։ Ծրագրերը քննարկվել են կառավարության տարբեր մակարդակներում, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն Տիկին Անդրեասյան։ Հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետությունում շատ երկար ժամանակ քննարկվում է գիտության ֆինանսավորման ավելացման թեման եւ բնականաբար այդ հարցը նաեւ մեր կառավարության օրակարգում է եղել եւ շարունակում մնալ։ Այս թեմայով տասնյակ քննարկումներ ենք ունեցել եւ ինչ կա այդքան քննարկելու։ Քննարկման թեման հետեւյալն է. միայն ուղղակի որևէ տղում գումար ավելացնելը ամենևին չի նշանակում, որ մենք կհասնենք բովանդակային արդյունքի։ Շատ կարևոր է հավաստիանալ, որ այն ներդրումը, որը արվում է, առաջինը համակարգի կողմից կարող է մարսվել, այսինքն դրա համար կան համապատասխան մեխանիզմներ եւ ինստիտուցիոնալ հիմքեր, եւ երկրորդը այդ գումարը ներդրումը կլինի նպատակային եւ մենք համոզված կլինենք, որ դա իրոք ծառայում է գիտության զարգացմանը։ Այս որոշումը երկար քննարկումների արդյունք է եւ մենք փորձում ենք ուղղակի որ սա ոչ միայն լինի առանձին վերցրած որոշում, այլև գիտության շարունակական զարգացման ինստիտուցիոնալ մեխանիզմներ գործարկվեն։ Եվ սա այդ գործընթացի առաջին փուլն է եւ process-ը լինելու է շարունակական, ընդ որում պետք է հատուկ ընդգծել, որ կրթության եւ գիտության ոլորտը հասկանալիորեն մեզ համար ունի ռազմավարական նշանակություն, ընդ որում մենք ոլորտին չենք նայում հատվածական։ Սկսած նախակրթարանից ավարտած գիտական ոլորտով պետք է մենք նույն շղթայի մեջ լինեն եւ այդ նույն շղթայի մեջ հաղորդակցություն պետք է տեղի ունենա եւ այդ ֆինանսավորումը պետք է ճիշտ խողովակներով աշխատի։ Պարոն Ավինյան, այս ծրագրի
հեռանկարների եւ տեղի ունեցած քննարկումների մասին կխնդրեի, որ հավելյալ տեղեկություններ հաղորդի։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես ուղղակի հիշեցնեմ, որ դեռևս 2019 թվականին, 2020 թվականի բյուջեի քննարկումների ժամանակ մենք որոշում կայացրեցինք 1.5 միլիարդ դրամով ավելացնել գիտության բյուջեն, նորարարական ուղղություններով գիտական նոր խմբեր ստեղծելու, Տիկին Անդրեասյանը նշեց դրանցից ոմանք, եւ կարելի ասել, որ մեր այդ փորձնական քայլը հաջողություններ գրանցել է եւ մենք տեսել ենք, որ համակարգը նախ այո կարողանում է մարսել եւ որոշակի արդյունքներ եւ հեռանկարներ ստեղծվում են եւ նաեւ տարբեր քննարկումների ընթացքում ձեր գլխավորությամբ որոշում է կայացվել, որ զուգահեռաբար մենք եւ համակարգը գաղափարից մինչեւ առևտրայնացում ցիկլը զարգացնելու ենք շարունակաբար եւ գիտության կոմիտեն ակտիվորեն բոլոր այդ շղթայի կետերով անցնում է եւ նոր կարգավորումներ են նախատեսվում, բայց դրան զուգահեռ նաեւ ավելացնելու ենք ֆինանսավորումը գիտության եւ ավելացնելու ենք ոչ միայն այսպես ասած թեմատիկ ուղղություններով նոր սարքավորումներ ձեռք բերելու ինստիտուտների վերազինման, այլև նաև գիտության կոմիտեն այս պայդրությամբ գիտության նկատմամբ գրավչությունը ավելացնելուն ուղղված աստիճանական բազային աշխատավարձի վերանայման նախագիծ է մշակում, որով որ 2022 թվականից սկսած մինչև 2025 թվականը էականորեն փոփոխվելու են բազային աշխատավարձերի դրույթները եւ դրանք իհարկե քննարկումների որոշ շրջափուլեր կանցնեն կառավարությունում, բայց ընդհանրապես կներեք ում աշխատավարձի մասին այսել հստակեցնենք, որպեսզի նաեւ խոսքը գնում է ամենա ասպիրանտից սկսած մինչև ինստիտուտի ղեկավար, այսինքն բոլոր մակարդակներում վերանայվելու են աշխատավարձները, որովհետև համեմատած մյուս ոլորտների իհարկե էականորեն գիտությունը որպես այդպիսին գրավչություն չունի եւ եթե մենք նայենք ընդհանուր քանակները ովքեր են գիտությամբ զբաղվում, մենք կտեսնենք, որ գիտությամբ զբաղվող անձանց միջին տարիքը շատ բարձր է եւ ընդհանուր առմամբ այդ երիտասարդացման գործընթացը տեղի չի ունենում գիտության մեջ եւ մեր գործընկերների մասնավորից մեր գործընկերների գիտության պետական կոմիտեի կողմից այս հարցը բազմաթիվ անգամներ շեշտվել է եւ մյուս կողմից էլ կառավարությունը իհարկե շեշտել է արդյունքահեն պրոցեսների նկատմամբ ուշադրությունը եւ կարծում եմ այս հավասարակշռումը ապահովելու դեպքում մենք միանշանակ կարողանալու ենք աշխատավարձերի վերանայման միջոցով գրավչությունը ավելացնել, միանշանակ ավելի շատ երիտասարդներ գնալու են դեպի գիտություն եւ հնարավորություն են ունենալու գիտությամբ զբաղվելով ապրել եւ արարել եւ այլ որևէ բանի մասին չմտածել, այսինքն չփորձել այլընտրանքային նաև աշխատանքներ գտնել մասնավոր ոլորտում, բայց նաև թեմատիկ գիտական ուղղություններ ստանձնելով նաև հնարավորություն են ունենալու էլ ավելի մեծ գումարներ վաստակել եւ կարծում եմ այստեղ նաև կապակցելու ենք մենք անպայմանորեն արդյունքների հետ եւ այդ արդյունքներից կախված նաև որոշակի ֆինանսավորման չափաբաժինները ավել կլինեն կամ պակաս, բայց այն հանձնառությունը, որը մենք 2019 թվականից դեռ ստանձնել ենք գիտության նկատմամբ հավելյալ ուշադրություն, հավելյալ ֆինանսավորում եւ հավելյալ կարգավորումների ճշգրտում իրականացնելը շարունակաբար իրականացվելու է պարոն վարչապետ եւ համոզված եմ, որ գիտության նկատմամբ եւ գրավչությունը եւ արդյունքները էականորեն ավելի լավն են լինելու։